Հանձնարարական 13. Զեկուցել Արզումանյան փողոցի համար 10 և 17 հասցեներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու և վթարային շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, ծրագրի իրականացման դեռևս պայմանագրերի կնքման և դատավարական գործընթացներում են գտնվում։ Այս պահի դրությամբ դեռևս 16 գույքի մասով չկնքված պայմանագրեր կան, երկու շենքերի մասով հավաքական իմաստով։ Ակնկալում ենք հուլիսին ևս 3-ի կնքում, մնացած մասով դեռ դատական ընթացքի մեջ ենք և պայմանագրեր չկնքելու բնակիչների պատճառաբանությունները բավականին տարբեր են և խնդիրները տարբեր են։ Մենք հետևողականորեն աշխատում ենք այնուամենայնիվ բանակցային պրոցեսի արագությունը և ինտենսիվությունը չթողնել բնակիչների հետ, որովհետև շատ դեպքերում նաև ընդամենը վստահության և բանի հարց է, տարբեր վարչարարական գործընթացների կամ պետության հանդեպ բնակիչների պարտավորությունների և այլն։ Մենք արդեն անցած տարի, մի տարի առաջ ենք սկսել օտարման պայմանագրեր կնքելը և մեկ տարվա ընթացքում գրեթե մոտ 60 պայմանագիր ենք կնքել։ Սա այն առաջընթացն է, որ կարող եմ այս պահին զեկուցել։ Շնորհակալություն։ Քանիսից 60, Տիկին Բաբայան։ 76-ից։ Հա, դա ցուցանիշ չի իրականում, բայց պետք է արդեն ավարտին հասցնենք, որպեսզի կարողանանք առաջ շարժվել, որովհետև այս շենքերում բնակվող անձինք պետք է առաջին հերթին գիտակցեն, որ իրենց կյանքը վտանգի տակ է։ Եվ այս ծրագիրը Երևանի քաղաքապետարան իրականացնում է միմիայն այդ պատճառով։ Այստեղ ոչ լիազորություն ունի, ոչ պարտավորություն ունի Երևանի քաղաքապետարան, ուղղակի մեր քաղաքացիների կյանքը հենց այդ շենքերում բնակվող վտանգի տակ է, ինչպես նաև 4-րդ կարգի վթարային բոլոր շենքերում բնակվող քաղաքացիների։ Եվ ամենակարևորը, հարգելի գործընկերներ, այս ցիկլը պետք է ինչ-որ մի կետում ավարտվի։ Բոլոր այն շենքերը, որոնք որ ազատեցինք բնակիչներից, չլինեմ չիմանամ, նոր բնակիչներ են եկել, տեղավորվել եւ որոշել, որ իրանք նույնպես պետք է այդ արտոնությունները քանդել այդ շենքերը, հիմնահատակ քանդել, մի քանի անգամ վրայով տրակտորով անցնել, քանդել։ Արցախինը նույնպես։ Արցախինը քանդել ենք ինչ որ մի շենք, պարոն Խաչատրյան։ Վերաբնակեցված ամբողջ շենք, ամբողջությամբ վերաբնակեցված շենքերը, այո։ Ամբողջությամբ քանդել ենք։ Այո։ Շատ։